Բարև ձեզ։ Լրություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Լրություն։ Լրություն, պարոն Եղիան, խնդրում եմ լրություն բախ։ Ես ոչ հայ-թուրքական հարաբերություններից խոսեմ, ոչ հայ-ադրբեջանական, բայց խոսեմ մեր աշխատանքից ու պարոն Մակյան, որ ասում եք, ինչու է Ռուբին Ռուբինյանը մասնակցում, հետո եթե եկեք օրակարգը կարդում եք, ասում եք, սնանկության, չգիտեմ, ինչի մասին օրենք ենք ընդունում, միջդեռ սենց օրակարգեր կան։ Ուրեմն, վաղը չէ մյուս օրը, գիտեք, մենք Սևծովյան պատվիրակության անդամներով մեկնում ենք Թուրքիա, Անկարա, որտեղ բավականին բարդ օրակարգ է մեզ սպասվում, և այդ պատվիրակության անդամ եք նաև դուք։ Հիմա դուք հարցնում եք Ռուբեն Ռուբինյանը ինչու է գնում, ես էլ ձեզ ասեմ, բա դուք ինչու չեք գալիս։ Գայիք, շատ լավ ընդունել եք, ձեր բոլոր մտահոգությունների մասին բարձրաձայն եք, լիքը խնդիրներ կա, օգնեք, որպեսզի մենք մեր տեսակետը տանենք առաջ։ Սա ուղիղ վերաբերում է ձեր պարտականություններին։ Խնդրում եմ, եթե առիթ կլինի խոսալու, ասեք, ինչու համար, վաղը չէ մյուս օրը, մեզ հետ մեր պատվիրակությամբ Թուրքիա չէ գալիս, որտեղ գիտեք, որ շատ բարդ կազմակերպություն է, շատ բարդ օրակարգով ու լիքը հարց ունենք լուծելու։ Շնորհակալություն։